Բարև ձեզ, ինչպես խոստացել էինք, ամեն շաբաթ մեզ տրվող հարցերի շուրջ նկարելու ենք հոլովակ։ Ուրեմն մեզ տրվող հարցը ընթերցեմ ու շարունակենք։ Ինչ կասեք երկհարկանի տան համար աստիճաններ եւ հյուրասենյակ։ Օրինակ, աստիճանները առանձնացնել հյուրասենյակից թե ոչ, աստիճանների գույնը եւ ոճը հատակի հետ համադրել թե պատերի, եւ ինչ գույների համադրություն խորհուրդ կտակ, որ տանտեսքը շատ մուգ չլինի, բայց շատ բաց էլ չլինի։ Որ մուգ տոնը ինչի հետ համադրել ու եթե հնարավոր է նկարները տեղադրեք, շատ շնորհակալություն։ Ուրեմն հարցը շատ ծավալուն է եւ ինտերիերի գույներին ես կաշխատեմ այլ հոլովակում մանրադառնալ։ Բայց հիմա փորձենք կետ առ կետ գնալ, ուրեմն աստիճանները առանձնացնել հյուրասենյակից թե ոչ։ Եթե դուք ուզում եք, որ աստիճանները լինեն դոմինանտ ձեր ինտերիերում, ապա ոչ իհարկե։ Կարող եք տեղադրել հյուրասենյակում կամ բաժանել որևիցե գոտում, խոհանոց հյուրասենյակ դա կլինի, միջանցք հյուրասենյակ կլինի։ Եթե դուք չեք ուզում, որ այն դառնա դոմինանտ, դա նաև կապված է բյուջետի հետ։ Եթե դուք աստիճանները օրինակի համար ընտրել եք մետաղական կոնստրուկցիա, փայտե երեսպատում ապակյա բազրիկներ, ապա թաքցնելն այն անիմաստ է լիովին։ Եվ այն դեպքերը, եթե օրինակ ձեր մենատուն արդեն կառուցվել է այնպես, որ աստիճանների աջ ու ձախ բարձրանում են պատեր, դե իհարկե նա այն ճարտարապետական տեսանկյունից արդեն իսկ դոմինանտ չի լինում, այդտեղ արդեն հարց է առաջանում, թե ինչ նյութ ընտրել։ Քանի դեռ նախագծմանային փուլում է, որ դուք հնարավորություն ունեք ինքնուրույն այդ ամեն ինչը որոշել, թե ինչպես է լինելու, կամ ձեր մասնագետի հետ դիզայների կամ ճարտարապետի, եւ ուզում եք նորից կրկնվում դոմինանտի, ապա այստեղ հեսա կանադառնանք, թե ինչ նյութերով դա կարելի է շեշտադրել։ Հիմա շարունակությունը, ուրեմն գույնը ոճը հատակի հետ համադրել թե պատերի։ Ուրեմն այսպես, եթե որոշենք պատերի հետ այն համադրել, այստեղ մի քիչ բարդություններ են գալիս։ Օրինակ, պատկերացրեք, ընտրել եք մինիմալիստական ոճ, ամբողջը սպիտակով է լուծված կամ ամբողջը մոխրագույնով է լուծված։ Երեսպատման նյութը որպես այդպիսին առաջ է գալիս կամ բետոն, ինչը շատերը պրակտիկ չեն համարում, բայց կամ շատ հոյակապ գեղեցիկ աստիճաններ բետոնից, կարևոր է այն ճիշտ ինտեգրել։ Եվ կարևոր է, թե ինչ քանակի մարդիկ եւ ինչ տարիքի մարդիկ են կիրառելու այդ աստիճանը նույնպես։ Չնայած դրան էլ տարբերակ կա ապահով սարքելու, բետոնային աստիճանի մեջտեղի հատվածում փայտյա հատված դնել կամ ծայրերը ավելի կլորավուն սարքել, այնպես որ եթե եկել եք այդ տարբերակին, խուսափել միայն ապահովության տեսանկյունից չարժի, գրագետ մասնագետը դրա լուծումը նույնպես կգտնի։ Այնպես որ եկանք նրան, որ կամ համադրել հատակի գույնի հետ, կամ ընտրել այնպիսի նյութ, օրինակ մետաղը, որը ցանկացած ինտերիերում ինտեգրվում է, կարևոր է ճիշտ տեսք հաղորդել իրան, օրինակ մինիմալիզմի, լոֆտի, ինդուստրիալի մեջ դրանք պարզ ֆորմաներն են, ավանգարդի, արտ-դեկոյի, կլասիկի մեջ դրանք կարող ունենան ծաղկային էլեմենտներ, կենտրոնական էլեմենտներ, աբստրակտ գեոմետրիկ որևիցե ֆորմաներ, եկանք նրան, որ կամ հատակի հետ համադրեք, կամ հատակից զատ երրորդ նյութ առաջանա։ Ուրեմն շարունակությունը։ Ինչ գույնի համադրություն խորհուրդ կտակ, որ տանտեսքը շատ մուգ չլինի, բայց շատ բաց էլ չլինի։ Այսպես ասեմ, գույների ընտրությունը գալիս է ձեր տարածքի քառակուսի մետր, ասեմ, ծավալ մակերես եւ նաեւ բնական լուսավորվածության աստիճանից, ինչպես նաեւ ընտրված ոճից, որ հետագայում եթե սենյակը արդեն շատ խիտ լսված է լինում կահույքով կամ եթե այնպիսի ոճ եք ընտրել, որտեղ աքսեսուարները դոմինանտում են, կամ այնպիսի ոճ եք ընտրել, որտեղ կահույքը գունավոր է, այդ ամեն ինչը թելադրում է, թե ինչ գույնային պալիտրա ընտրել, բացի դրանից գունային պալիտրան լինի մուգ տոների մեջ, թե բաց տոների մեջ։ Հավանական է այդ դեպքում որևիցե պատ շեշտադրել անել դոմինանտ։ Հիմա շարունակությունը որպես այդպիսին, նկարները, հիմա կանադառնանք նկարներին, մինչև այդ ասեմ, որ աստիճանավանդակը բացի գեղագիտական տեսք ունենալուց, դարձել է անհրաժեշտություն, քանի որ այսօր
Համարյա բոլոր մենատները երկհարկանի կամ եռահարկ են եւ գոյություն ունեն բնակարաններ, որոնք մի քանի հարկանի են եւ փոխկապակցման միջոց է դա։ Հետեւաբար, բացի գեղագիտական տեսքից, այն պետք է լինի պրակտիկ, հարմարավետ, անվտանգ, աստիճանավանդակը պետք է ունենա լավ լուսավորվածություն, դա կլինի բնական, ցանկալի է կամ արհեստական, եթե աստիճանավանդակը երեք բոլորը փակ է, հա, այդտեղ արդեն գալիս են ոչ միայն լուսավորվածություն, գալիս է նաև օդափոխության հարցը եւ աստիճանավանդակի տեսակները, այսպես ասեմ, աստիճանավանդակի տեղակայման ընտրությամբ դուք թելադրում եք հետագա ձեր մնացած հատակագծման կառուցվածքի ձևը, այն ամենակարևորը պետք է ընտրված լինի հարմարավետ։ Հաշվի առնվի, եթե ձեր տանը կա հաշվանդամություն ունեցող տարիքով մեծ, մի քանի երեխա, ձեր սովորությունները դուք եկել եք ուզում եք բարձրանաք, չեք ուզում այդ դեպքում գաք հյուրասենյակ, այդ ամեն ինչը։ Երկրորդը պետք է ապահովության ու հարմարավետության կանոնները հաշվի առնեն։ Շինարարության եւ կառուցապատման մեջ գոյություն ունեն նորմատիվներ ԳՕՍՏ-եր, որոնք մասնագետները գիտեն եւ դրանք անգամ դիզայնում ինտեգրելում կամ որոշակի բաներ շրջանցելում անպայման այդ նորմատիվները պահում են։ Դրանցից ամենամինիմալները աստիճանի բարձրությունը եւ քայլը եւ ձեր ընտանիքի անդամի ամենաբոյովի գոնե 5 սանտիմ դրանից բարձր պետքա լինի, որպեսզի չկռանաք։ Պետք է հաշվի առած լինի, օրինակ, եթե փայտի աստիճան եք անում, որ 10 քայլից հետո ցանկալի է լինի հարթակ, հետո արդեն կարող եք անպտույտով անել կամ ասենք որևիցե աստիճանի տակ բարձրանաք աստիճանը։ Կներեք, ես վերադարձա։ Հիմա դիզայնը եւ կոնստրուկցիան առաջացնող նյութերը։ Ուրեմն, եթե ձեր աստիճանը արդեն կառուցապատողը բետոնային չի որոշել, որ պետք է թափի եւ դուք հնարավորություն ունեք ընտրելու, այստեղ առաջ է գալիս շատ լավ նյութ, դա մետաղն է։ Այն կարող է լինել որպես աստիճանի բուն կմախ կոնստրուկցիա, որը կերեսպատվի փայտով, կարող է աստիճանավանդակը ամբողջովին բազրիկներով եւ երթի հատվածով լինել մետաղական, ինչպես նաեւ ապակյա աստիճանները։ Շատերը կարծում են, որ նա հարմարավետ ու պրակտիկ չի, սակայն աստիճանները, երբ որ ապակուց են անում, արտադրության փուլում այնպես են անում, որ այն չի սահում։ Այն լինում է թրծած ապակուց եւ թրծած ապակին վախենում է միայն այն հատվածներում, որը բաց է ծայրամասային հատվածներում, բազրիկները կարող եք անել փայտյա կամ մետաղական եւ այդ դեպքում կունենաք թեթև թափանցիկ կոնստրուկցիա ապակուց, ինչը շատ գեղեցիկ է։ Կարող է ամբողջությամբ լինել փայտից, կարող է լինել փայտ բետոն համադրությամբ։ Ամենաբազմազան դա նաեւ ոչ միայն դիզայն է, այլ նաեւ կոնստրուկտիվ է, այսինքն ձեր մասնագետը հաշվի առնելով թռիչքը, քանի երթ է լինելու, ամրակայման հատվածը, այդ ամբողջ հաշվարկներից հետո ձեզ կառաջարկի որոշակի նյութեր ու նաև արդեն դիզայնին նայելով կամ դիզայնի հենց ընթացքում ցանկալի է այդ ամեն ինչը արվի, այսօրվա եռաչափ վիզուալիզացիայի հնարավորությունները այնքան անսահման են, որ մինչև 90% ճշգրտությամբ կարող եք այդ ամեն ինչը նախապես տեսնել։ Ուրեմն հիմա մի քիչ փորձեմ պատմել նկարներով եւ այսպես ուրեմն էկրանից եմ ձեզ ցույց տալիս, այստեղ տեսնում եք, որ արդեն ապակու եւ փայտի համադրություն է, քիչ առաջ որ ասեցի, այստեղ երկու կողմից պատով փակված է, ունի LED լուսավորություն, սա նույնպես համ դիզայն է, համ ապահովում է աստիճանավանդակի լուսավորվածությունը, բետոնի եւ մետաղի համադրություն, փայտի եւ ապակու համադրություն, կլասիկ ինտերիերներում, պտուտակաձև աստիճանը, ինչպես նաև աստիճանները կարող են ունենալ այսպիսի ներքևի հատվածում գրապահոց, նստելու զոնա ինչու չէ, այստեղ ամրակայման դետալները նաև դիզայն են առաջացնում, Industrial եւ loft ոճը, այս դրա մասին էի խոսում քիչ առաջ, բացի կոնստրուկտիվ լինելուց այստեղ մետաղը նաև դիզայնի էլեմենտ է, տեսեք բետոնի մեջ կան հատվածներ փայտային միևնույն ժամանակ լուսավորելու համար, ապահովության համար բազրիկները տեսեք ինչպես են լուծված, բարձրանում են մինչև առաստաղ,
նաև դառնում են դիզայն էլեմենտ։ Եթե ունեք այսքան մեծ տարածք եւ պատրաստ եք այսպիսի գժական լուծումների, ապա սահելու տեղ կենտրոնական հատվածում տեղակայված, այստեղ ինքը լրիվ դոմինանտ է, ամբողջ գաղափարը պտտվում է այս աստիճանի շուրջ, Եվ այսքանով հուսով եմ, որ կարողացա ձեզ օգնել և պատասխանել ձեր հարցին։